Բարև ձեզ, պարոն Գնունի։ Մարտի 24-ին Նաիրի բժշկական կենտրոն հոսպիտալացված Մարգարիտ Եսայանը ինսուլտի կասկածանքով տեղափոխել էին հիվանդանոց։ Այս պահին ինչպե՞ս եք գնահատում իր վիճակը և ինչքան ժամանակ պետք է բուժումը շարունակվի։ Մարգարիտ Եսայանի առողջական վիճակը գնահատում ենք դրական տեղաշարժով, բայց ավելի ստույգ ինֆորմացիա մենք տալիս ենք միայն և միայն իր հարազատներին, որովհետև մենք իրավունք չունենք ձեզ ասենք։ Իսկ ռիսկեր կա՞ն հիվանդության հետ կապված զարգացող, թե գնալով վիճակը լավանում է։ Գնալով վիճակը բավարար է դառնում, բայց ուղղակի ինքը կարիք ունի հետևողական լինելու իր առողջական վիճակին։ Իսկ դուրս գնման մասին տեղեկություններ դեռ կա՞ն, թե շուտ է խոսում։ Ոչ, առայժմ ոչ։ Առայժմ դուրս գնման մասին խոսում։